Այն է խնդրում Արցույք Մինասյանը։ Սիրելի հայրենակիցներ, քննարկվում է Բարձրագույն դատական խորհրդի դատավորի թեկնածուի հարց, բայց ինչպես ընդունված է, ավանդույթը չի փոխվում։ Քաղաքացիական պայմանագիրը իր տարբեր ներկայացուցիչներով ելնում է և սկսում է հերթական իր կեղծիքների, ստերի, իրականությունից հեռու կիլոմետրերով տեղեկություններ հնչեցնել ազգային ուժ դաշնակցության հասցեին, մի ուժ, որը 134 տարի պայքարում է հայ մարդու ազատագրության համար, տալով հազարավոր զոհեր, հանդես գալով միջազգային ասպարեզներում և պաշտպանելով հայոց պետականությունը, Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը, հայ մարդու արժանապատվությունը, Հայաստանի քաղաքացու արժանապատվությունը, բայց միևնույն է, դա էլ չի օգնում, որպես այդ մաղձը, որ կուտակվել է, անընդհատ փորձեն հանրությանը մոլորեցնել։ Պարոն Վարդանյան, սկսվեց այսօր հերթական փուլը Մարիա Կարապետյանից, որ դուք անընդհատ մեջբերում եք անում, Մարիա Կարապետյանի հայոց պատմության, ինքը չասես, թե որ դասարանի դասագիրքն է, ամենայն հավանականությամբ նկատի ուներ 11-րդ դասարանի դասագիրքը, 2015 թվականի հրատարակած, որտեղ հայկական հարցը կծկտուր, կտրելով տարբեր տեղերից, ինչպես բնորոշ է իրեն, և առաջ մղելով հենց թշնամական թեզերը, սկսեց այստեղից հայտարարություններ անել, կոնտեքստում ունենալով այն հանգամանքը, որ հայոց ցեղասպանության մեղավորները հայերն են։ Այդ նույն տրամաբանությամբ, այո, որովհետև ինքը ձևակերպում է, թուրքը մնում է թուրք, հայը մնում է հայ, իբր թե այդ կոնցեպտի հեղինակը հայերն են, ոչ, թուրքը մնում է թուրք, կոնցեպտի հեղինակը թուրքերն են, և հենց այդ կոնցեպտն է դրված եղել իրենց ի սկզբանե գործունեության հիմքում, որովհետև դրանով պայմանավորված նրանք ցեղասպանեցին հույներին, հույները մեղավոր չէին, ասորիներին, ասորիները մեղավոր չէին, քրդերին, քրդերը մեղավոր չէին, եզդիներին, եզդիները մեղավոր չէին, հայերին, և կապ չունի, դա Օսմանյան կայսրությունում էր, թե թուրքական հանրապետությունում, թե Ադրբեջանի հանրապետությունում, կապ չունի, և այդ կոնցեպտը իրենց էությունն է, ցեղասպանության կոնցեպտը իրենց էությունն է, իշկան ուզում ես գլուխ խոնարի, ցեղասպանողը ցեղասպանում է, և պատրաստվում է հաջորդ ցեղասպանությանը։ Միջազգային ճանաչման խնդիրը հայոց ցեղասպանության, պարոն Վարդանյան, դուք փորձառու հսկայական ճանապարհ անցած և պայքարած մարդ եք, մեր հայ ժողովրդի անվտանգության թիվ մեկ խնդիրն է, դա ձևակերպված է նաև ձեր կառավարության ծրագրում, ինչու եք հիմա հետևաբար գլխի վայր շուրջ տալիս ամեն ինչ, որն է տրամաբանությունը։ Արփի Դավոյանը գալիս է ստեղից, կարտում է դաշնակցական առանձին գործիչների գնահատականները մինչ անձնային հարաբերությունների վերաբերյալ, կարտացեք, հազարավոր էջեր կարտացեք, հրապարակեք, դրանից մեր պատմության մեջ դաշնակցության փառավոր էջը չի մարելու, չի խամրելու, ով է ասում, որ սխալները չպետք է վերլուծվեն, հակառակը, հենց դրա համար էլ ասում ենք, մի սխալ թույլ տվեք, եթե մենք անցել ենք պատմական ընթացք և տեսել ենք սխալները ու այսօր բարձրաձայնում ենք, ինչ եք դու կրկնում, գնում եք այդ ճանապարհով, որ ինչ, ում ապացուցեք, դուք ասում եք, ինչ եք հիմա մեզ մեղադրում, 18-20 թվականին միակ պատասխանատու ուժը դուք էիք, ձեզ թվում է դուք էիք պատասխանատու ուժը, պարոն Վարդանյան, դուք պատասխանատու ուժ էիք, որ ինչ անեիք, որ կործանեիք Արցախի Հանրապետությունը, պարոն Ալեն Սիմոնյանը էլ էստեղից ասում է դուք Արցախում եկաք իշխանության հանձնեցիք, լավ, այդ աստիճանի սուտը ինչպես կարելի անդադ տարածել, դաշնակցությունը եղել է իշխանություն Արցախում նախագահ է ունեցել, կառավարություն է ունեցել, և չի էլ, ոնց ասեմ, չի էլ համարձակվում է Սամբյոնից ասի, որ գերիները, պատանդները, քաղ բանտարկյալները Արցախի ղեկավարությունը այսօր բռնապետ Բաքվի բանտերում են,
Չի ասում, չի արտաբերում գնահատականները, թե ովքեր են այսօր գտնվում Բաքվի բերդերում, ինչի, որպեսզի հերթական անգամ այսպես կեղծ թեզը չգրգռենք թշնամուն, թշնամին գրգռված է, թշնամին ուզում է ոչնչացնի մեզ, հայությունը ընդհանրապես ոչնչացնի, մենք ինչն ենք դիմագրավում, հլու հնազանդ, գլուխներս կախ, մատաղացու գարի կերպարով գնալ մոտը, այդ է քարոզվում, դա է ասվում, եթե դա չի ասվում, դիմադրությունն է ասվում, ուրեմն դուք ինքներդ տիփոխվեք, տիփոխվեք, որովհետև պարտություն կործանում բերած իշխանությունը իր ղեկավարով չի կարող արժանապատվորեն ներկայացնել պետությունը, սա պատմությամբ անցած, հաստատված, հազար անգամ հաստատված ճշմարտություն է, եւ այդ ճշմարտությունը անընդհատ գալ պատիվ գլխով դեմ տալ ու ասել չէ, մենք ճիշտ ենք, դուք սրանով ոչ միայն տանում եք Հայաստանի երրորդ հանրապետությունը կործանման, պատմության երեսիցել եք ջնջվելու, եւ վերջին դիտարկում այդ տեսակետից, պարոն Վարդանյան, գաղապարական բանավեճ կարելի է ծավալել, անհրաժեշտ է, բայց ում հետ, որն է ձեր գաղապարախոսությունը, մի հատ հրապարակեք դա, որովհետև Նիկոլ Փաշինյանը ասում էր, մենք իզմեր չունենք, գաղապարախոսությունը առաջին հերթին իզմ է, եթե չկա իզմ, ինչի մասին խոսենք, աթոռը պահելու, իմաստը որն է դրա, այսինքն դուք մի հատ ասեք, որն է ձեր գաղապարախոսությունը, ինչումն է կայանում դրա էությունը, հայ ինքնությունը պահելու ձեր մոտեցումը որն է, բաց քամագով ցելի դեմ դուրս գալը, որն է էլի, այս մոտեցումը, այս ձևակերպումները չունեք դուք, իրավիճակով պայմանավորված անընդհատ ու ամեն անգամ մի նոր մեղավոր եք ման գալիս, հիմա եկել եք սահմանադրության նախաբանն ու հռչակագիրն եք մեղավոր ճանաչում, արցախցիները մեղավոր էին Արցախը, Արցախի կորստի համար, նախկինները մեղավոր էին պարտության համար, ելով էր մեղավոր, հա, ռուսները մեղավոր էին չպաշտպանելու համար, ամերիկացիք մեղավոր են սրա համար, նրա համար, ի վերջո լավ, ասկի դուք մեղավոր չեք, հեչ չկա մեղավորություն ձեր մոտ, եթե կա, այդ անկեղծությունը դրեք, հեռացեք, փոխվեք, որպեսզի կարողանանք խոսակցություն ունենալ, եվ մի դիտարկում եմ ուզում անեմ, էլի, որտեվ Ալեն Սիմոնյանը խոսեց մարտի 1-ի մասին, ես չեմ կարծում, որ մեր հատկապես երրորդ հանրապետության ամենախոշոր դժբախտությունը մարտի 1-2-ն էր, բայց դժբախտություն էր, եւ գնահատականը դաշնակցությունը տվել է, իդեպ ասեմ, հերթական անգամ սխալվում եք դու, մարտի 1-2-ին դաշնակցությունը իշխանություն չէր, մարտի 4-ին Ադրբեջանի կողմից հերթական հարձակումը, որ տեղի ունեցավ Արցախում, տեղի ունեցավ հայկական սահմանների վրա, դրանց հետո նոր դաշնակցությունը հայտարել է, ասել է, հայոց պետականությունը վտանգի տակ է, մենք պետք է կանգնենք եւ պաշտպանենք, այնպես ինչպես դա արեց 44-օրյա պատերազմի առաջին իսկ օրը, կամավորական ջոկատը շարվեց եւ գնաց Արցախ, 50-ից ավելի զոհեր են տվել, եւ այս ամենը, իդեպ մարտի 1-2-ի առնչությամբ մենք հատուկ կարծիք ենք նաև տվել, դա էլ եք ուրանում, դա էլ եք մոռանում, բացեք կարտացեք, էդ էլ չեք անում, եվ չանելով հանդերս փաթեթավորում եք այս ամբողջը ու վերագրում եք, ասում եք դաշնակցությունը եւ այլ եւ այլը, այո, եւ Վահան Հովանեսյանն էլ միակ պաշտոնյան էր, որ հրաժարական տվեց, էդ էլ արցունագրենք, եւ այս ամենը ինչի մասին է վկայում, վկայում են մասին, որ մենք գործ ունենք իդեմս ձեզ, ոչ թե գաղապարախոսություն ունեցող, այլ հակառակը, գաղապարախոսությունները մերժող, ամեն ինչը ուրիշի վրա բարդող, սեփական պատասխանատվությունից խուսափող վարչախմբի հետ, դուք ասում եք ինչի չեք մասնակցում, էդ դուք երբ եք թեկնածուները քննարկել մեր հետ, դուք ունեք այնքան ձայն, որ զավթելով գնում եք անընդհատ,
անընդհատ, նույնիսկ այն անձը, ով որ ձեզ մի քիչ ընդդիմադում է, այդ մարդուն ուղղակի չեք ընտրում։ ՎԿ-ի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, ՎԿ-ի բազմաթիվ այլ դեպքեր, այս ամենով հանդերձ եզրակացությունը հետևյալն է։ Այնուամենայնիվ թեկնածուն չպատասխանեց այդ հարցին, որ Ագնեսա Խամոյանը հնչեցրեց, բարձրաձայնեց, դուք էլ համարձակություն չունեցաք այդ հարցին անդրադառնալ։ Պարոն Մինասյան, այնուամենայնիվ երևի տենց շատ տակացած ելույթ էր ընթացքում որոշ բաներ, ասացիք, որոնց մեր հանրությունը արժանի չի էլի, որ ես ամբյոնից նման բաներ օգտագործեք։ Եթե չեք նկատել, ես հետո ձեզ կասեմ, բայց խնդրում եմ, որ ուշադիր լինեք։ Հաջորդ ելույթի համար Հայկ Քոնջուրյանը, քաղաքացիական պայմանագիր պատգամավորական խմբակցության անունից ելույթի համար։ Ազգային